Mezorkin hacovala. Himnakanın hüsisu. Nor oynakse zangım toval haterki gumartaki hramanatarin haterki mravili gıtseri gitek mravi sarerim. Asmem inch ka? Nen zekutsuma kartses sovorakan zoravarjutyun. Asma de amen dirki vra mi kha 100-is voch pakas arzakvelen de himnakanum het ek mghel amen inch normala mi khum en asteg es aytel het ek mghum gma. Zekutsuma vonts vo zoravarjutyun. Chka voreve khuchap. Չկա որ ասեմ ինչով կարանք օգտակար լինի, ասեմ մենք ապահոված ենք ամեն ինչով, պարոն նախագահ, հարց լուծվելու շատ կար ժամկետում եւ մեր բոլոր հրամանատարները զեկույցները նույն ձևա։ Հյուսիսում Թալիշում հաջողվել ամենածանր մարտերին դաղն ընդանում եւ հարավային ուղությամբ։ Ինչքան ուժոնին այնա նկարներ ինտերնետում կա եւ շատերը հասցրել եք նայեք, տանկերով գալիս են, խփում են, վառվում են եւ ինչքան տեխնիկա արդեն ոչ հաշվում ենք քանի հատ ենք խփել, ոչ էլ հավես ունենք հաշվելու, խփելու ենք այնքան, մինչև ուշքի գանք։ Եթե բոլորս դիտակցենք, որ մեր կյանքով այո կախված է մեր երկրի ապագան, մեր սերունդների ապագան, մեր սերունդների այս հողում ապրելու իրավունքը, եւ ամենակարևորը մեր արժանապատվությունը, դրա համար ուզում եմ, որ համոզված լինի, որ կաղմած ենք մինչև վերջ, մենք չենք խնդրելու Ժորդ, մենք չենք խնդրելու զինադադար։ Սա պիտի բոլորս իմանանք։ Մենք պիտի պարտադրենք զինադադար։ Եթե մենք խնդրենք զինադադար, դա լինելու է Հայաստանի վախճանը, ոչ թե Արցախի։ Որտեղ կռվում ենք ոչ թե Ադրբեջանի դեմ, դուք տեսնում եք Թուրքիայի դեմ։ Իսկ Թուրքիային հետաքրքիր չի Արցախը, Ջաբրայիլը, Լաչինը, Խորադիզը, Թուրքիային հետաքրքիր է Հայաստան աշխարհը ամբողջությամբ։ Իր պանթուրքիզմի ծրագրերը իրականացնել առումով։ Դա համար բոլորս պիտի հասկանանք, մեր կյանքից, մեր քայլից, մեր ապրելու իրավունքից կախված է մեր ապագան, առաջին հերթին ապրելու իրավունքից, եւ պիտի փորձենք ապրել։ Բերդան պիտի հասկանա, այնտեղ խոսքը դուրս է գալիս, Տղորանցն էդ Բերդանանցը կգնա։ Ժողովուրդ, ազգ։